Անընդհոր եւ որդվո եւ փոքրուն Սրբո ամեն։ Մի քանի օրից մի ջինքը, այսինքն մեծ պահքը կեսը լինում։ Եվ մեր խորհրդածության առարկան եկեղեցին մեզ ասում է՝ լավ կլինի, որ դուք տնտեսության կամ տնտես ունեցողների նման որոշ վերլուծեք ձեր կյանքը, ձեր անցածը, ձեր ներկան եւ ավելի պատրաստվեք գալիք փորձություններին դիմակայելու։ Տերը թող մեզ օրհնի։ Ուզում եմ ես պատմությունը իրար հետ կարդանք, մի քիչ նայենք, որտեղ այսօր շատ բաներ ունենք անելու։ Անընդհոր եւ որդվո եւ փոքրուն Սրբո ամեն։ Ղուկաս 16-րդ գլուխ։ Իր աշակերտներին էլ ասաց. մի հարուստ մարդ կար, որ տնտես ուներ։ Նրա վրա գանգատ եղավ իրեն, որպես թե իր ունեցածը փչացնում է։ Ուստի կանչեց նրան ու ասեց. ինչ է այս, որ քեզ համար կլսեմ։ Քո տնտեսության հաշիվը տուր, որովհետև այլևս չես կարող տնտես լինել։ Մեզնից ամեն մեկը այս ճշմարտությունը պիտի ապրի, ուզենք թե չուզենք։ Բոլորիս կյանքում լինելու են օրեր, պահեր, ժամեր, երբ մենք պիտի կանգնենք Աստծո առջև եւ ինքը պիտի ասի. Համլետ, տուր քո տնտեսության հաշիվը։ Այս բառերը մենք բոլորս ենք լսելու։ Եվ այս մարդը բացարձակ անօրեն գործեր էր արել։ Հիմա կտեսնենք, թե ինչ էր արել։ Ես մեկնիշների մոտ, որ կարդում եմ, նրանք ասում են, ստեղից հայտնի չի ինքը ինչ արել, շատ լավ էլ հայտնի է։ Հլը լսի ինչ ասեմ։ Տնտեսի իր մտքում ասեց, ինչ անեմ, որովհետև իմ Տերը տնտեսությունը ինձնից առնում է։ Հողագործություն չեմ կարողանել, մուրալու ամաչում եմ։ Գիտեմ, ինչ պիտի անեմ, որպեսզի երբ իմ տնտեսությունից համվեմ, ինձ իրենց տունը ընդունեն։ Իր տիրոջը պարտականները մեկիկ-մեկիկ իրեն կանչելով ասաց առանձին. Դու իմ տիրոջս որքան պարտ կունես, նա էլ ասաց 100 չափ ձեթ։ Ասեց, գիրքը առ, շուտով նստի 50 կրի։ Մենք, որ միապետական երկրում ենք ապրել, չգիտեմ ձեզնից ով է գնացել փոխանցումով ապրանք ստանալու։ Գնում էիր, ասում էին, չունենք։ Ասում է, հենա, ասում է, դե վերցրա, հենց վերցնես, միլիցիան կգա, որպես գող կտանի։ Ուրեմն մենք մի օր գնացինք փոխանցումով ապրանք վերցնելու, մի անգամ այմ հետ պատահե, ասեց, ինչ եք ուզում, ասեցինք, դրել ենք ուզում, մետ ծակելու։ Ասեց, քանի հատ եք ուզում, ասեցինք, 4 հատ։ Ասեց, բայց ես չեմ կարատամ, ստե գրացա 4 հատ։ Վերջը շատ վիճեցին բան, այս մեր ղեկավարը շատ խելացի մարդ էր, ասեց, հլը մի հատ բոլորը դուրս եք, մենք դուրս եկանք, այս դե մենք, ես ավակ ինժիները 200 ռուբլի է ստանում, պահեստապետը 60։ Գիտեք, պահեստապետը մեքենա ուներ, ընտիր տուն ուներ, 60 ռուբլով, մեքենա էլ առե, տուն էլ առե, մենք էլ 200 ռուբլի ենք ստանում, 3 անգամ իրանից շատ, ոչ մեքենա ունեինք, ոչ էլ տուն։ Ես մարդն ասել էր, ախպեր, ես ձեզ հարգում եմ, սիրում եմ, բայց եթե դուք 4 հատ դրել եք ուզում, 5 հատի պդի թուղթ բերեք, մի հատ ինձ թողեք, 4 հատը տարեք։ Այս պահեստապետը նույն մարդն է եղել։ Ուրեմն սա գրել է տվել 100, տվել է 50 լիտր։ Սրա համար բողոքել են, ասել են, «Էս ի՞նչ է, մենք եկել ենք քեզնից պարտքով ձեթ վերցնենք»։ Ու կեսը
Հայմար թա 10%-ը կեր, բալվարիվ կեսն ես ուտում եւ այլն, եւ ես բողոքը տիրոջն էր հասել։ Հետո մյուսին ասեց. Դու ինչքան պարտք ունես, նայել ասեց 100 չափ ծորեն։ Նրան ասեց գիրը առ եւ 80 գրի։ Ուրեմն ծորենը 100 գրել էր, 80 էր ձևակերպը։ Ասեց. Ախպեր, ես քեզ լավություն եմ անում։ Հիմա գրի այդքան։ Տերը գովեց այդ տնտեսին, որ խելացիություն արեց։ Շատ կարևոր է այստեղ, որ այս մարդը իր հաշիվները մաքրեց։ Ես ուզում եմ մի քանի սկզբունքներ կարդամ նյութական հաշիվները մաքրելու համար։ Առաջի սկզբունքը, այս աշխարհի որդիները իրենց ցեղի մեջ լույսի որդիներից ավելի խելացի են։ Այսօր Աստված մեզ լույսի որդի արել, մեր բոլորի ճակատին, որտեղ մենք վերականգնել ենք մկրտության մեր ուխտը, մեր ռոնով գրված է, Համլետը քրիստոնյա է։ Մենք բոլորը գիտեն, որ մենք քրիստոնյա ենք, մենք այդպես վկայում ենք, ապրում ենք մեր ընտանիքներում, մեր շրջապատի մեջ, բայց մենք խելացիություն չունենք, մենք Աստծո որդիներ լինելու այդ իշխանությունը չարաշահում ենք և չենք կարում այդ անվանը համար համապատասխան կյանք ունենալ։ Հաջորդը, անիրավ մամոնայից, փողից ձեզ բարեկամներ արեք, որպեսի երբ նա պակասի ձեր հավիտենական բնակարանների մեջ ընդունին։ Նա, որ քիչ բանի մեջ հավատարիմ է, շատի մեջ էլ հավատարիմ կլինի։ Նա, որ քիչի մեջ անիրավ է, շատի մեջ էլ անիրավ կլինի։ Մենք բոլորս տնտեսություններ ունենք։ Տենց մեր տան մեջ աղբը ես եմ թափում։ Մի քանի պատճառներ կա, որ ես ուզում եմ թափեմ, նախ հարևանները թող տեսնեն, որ տղամարդիկ էլ են աղբ թափում։ Երկրորդ, կինս դժվարությամբ է քայլում, ես ասեցի իրան օգնեմ, աղբը թափեմ։ Երրորդ, տան գործը, ես այդ բանը կարողանում եմ սիրով անեմ և աշխատում եմ անեմ, բայց հարցի էությունն ի՞նչ է։ Այդ ճանապարհը, որ շատ մոտ է, գնում եմ, տերում եմ, աղբը բերել են, երբեմն լիքն առնում, բայց մեծ մասը դատարկ, կողքերը թափած։ Սմարտիկ չեն հավատում, որ պատասխան պետք է տան իրանց թափելու համար։ Կարող է ցելոֆանն ապոկվում, հա ինչ կա, գնա տնից բեր ավլի դասավորի, ես ինչը։ Մենք խոզի նման մտել ենք մեր տները, ոչ մեկս պարտականություն չենք ուզում վերցնենք, և սենց մենք ապրում ենք որպես քրիստոնյա, Աստված թո մեզ ողորմություն անի։ Ուրեմն շատ կարևոր է քրիստոնեական կյանքի մեջ շատ փոքր բաները։ Չէ՞ մամ, դուք Մալականի տուն գնացել եք, թե չէ։ Մենք Ծաղկաձորի ղեկավարի տունն ենք գնացել, անկյունները մանգաս փոշի չես գտնի։ Այս է քրիստոնեությունը, այս է վկայությունը, երբ որ մենք փոքր բաների մեջ հավատարիմ ենք, Տերը մեծ բաներ պիտի տա մեզ։ Եթե անիրավ մամոնայի մեջ հավատարիմ չլինեք, ճշմարիտ հարստությունը ով պիտի տա ձեզ։ Եթե օտարի բանի մեջ հավատարիմ չլինեք, ձերը ով պիտի տա ձեզ։ Ուրեմն մենք երբեմն պարք ենք վերցնում, ասում ենք կտանք ու չենք տալի, և ես ձեր օտարի բանա, չէ, ես պարտավորություն ունեմ։ Աստված ասում է, դու քեզ հազարավոր օրհնություններից զրկում ես, դու քո ձեռքով քո տունդ փլում ես քո գլխին, մի արա, օտարի բանի մեջ ես հավատարիմ չեմ, Աստված քո օրհնությունը քեզ բնավ պիտի չտա։ Մի ծառա չի կարող երկու տերերի ծառայել, որովհետև կամ մեկը պիտի ատի, մյուսը սիրի, կամ մեկին պիտի հարի, մյուսը արհամարի, չեք կարող ծառայել Աստծոն ու մամոնային։ Այսօր մենք որպես տնտեսության օրինակ ուզում ենք առաջինը մեր մեջ բնակվող մեր տնտեսությունը որպես մեր մարմին վերցնենք։
Անցյալորը մեր եղբայրներից մեկը ասեց, ես սենց եմ, ես եմ, ես գիտելիքն ունեմ, են մյուսը, ասի աղբեր, ես էլ ավետարանից գիտեմ, Պետրոսը քննեց Սինեդրոնը, այդ կրոնական ժողովը, տեսավ անգրագ է մարդը, գրագ է չի, բայց ես մարդ երկու հատ նամակա գրել, մինչև հիմա հազարավոր մարդիկ դոկտորական դիսերտացիա են պատրաստել Պետրոսի ուղերձների վրա, տաս հազարավոր մարդիկ դարերի ընթացքում գիտությունների թեկնածու են դարել, որտեղ Պետրոսի մի գրած տողը կարողացել են հասկանալ, ես ինչը, դիպլոմների շատությունը չի կարա օգնություն լինի հապատտանտեսության մեջ, ամեն բան Քրիստոսով բովանդակելուց օրհնության և ողորմության աղբյուրներ են ծագում մեր մեջ։ Հաջորդը, ուրեմն մենք հավատում ենք, որ երբ որ դարձի եկանք, երբ որ վերականգնեցինք մեր մկրտության ուխտը, մենք Հիսուսի արյունով գնված մեկնենք և Աստված Սուրբ Հոգիով մեր մեջ է բնակվում։ Սա տնտեսությունը։ Ես հիմա ամեն մեկիս ուզում եմ հարստամ, ինձ էլ ձեր հետ։ Դու այդ տնտեսությունը հավատարիմ ես մնում։ Դու հավատում ես, որ Աստված քո մեջը, քո կյանքը, քո արտաքին դրսևորումը վկայում են, որ դու այդ տնտեսության մեջ ես, որի ղեկավարը, շեֆը, գլուխը Աստվածը և այդ Աստված քեզնից հեռու չի քո ներսում։ Օրինակ գրածավոր, ով որ հավատա, պիտի փրկվի, ով պիտի հավատա, նայեք առաջի դարի քրիստոնյաները, սրանք մարտիրոսական հավատք ունեին, սրանք շատ լուրջ հավատք ունեին, անձնվեր հավատք ունեին, Մալաթիայում երբ որ աղոթք էին կանում, տենց պետությունն եկավ, ասեց, հեսա սաղիթ բռնելու ենք, ես ենք անելու, բանտարկելու ենք և այլն, մեր քույրերից մեկը զանգել էր, մեր ավակ քրոջը ասել էր, աման, որ գան ձեզ տանելու, ավտոն մեր դռան առաջ կանգնացրեք, թող ինձ էր գա, ես ամոթից կմեռնեմ, որ ինձ չտանեն, ամաչելը, քո կյանքի մեջ, քո կյանքից երևում է, որ դու Աստծո բնակարան ես, և Աստված Սուրբ Հոգիով ապրում է մեր մեջ, ես մեծ պահքը ինչա, կարճ ասեմ, մեծ պահքը մեզ ասում է, հերիքը դուք հաղորդություն վերցնեք, մի հատ մտածեք, թե այդ հաղորդությունն ինչա, այդ հաղորդության միջոցով Աստծո հավիտենական թագավորությունն է, որ հաստատվում է բոլորիս սրտի մեջ, եթե մենք հավատում ենք, այս մեր հավատքը պիտի տանի կոնկրետ, ռեալ, իրական քայլերի։ Օրինակ, հիշում եք ինչ ասում Ակոբոս առաքյալը, Ակոբոս առաքյալը ասում է, ձեր բերանը փոքր մի անդամ է օրգանիզմի մեջ, բայց այս փոքր անդամը կարա ձեր ամբողջ մարմինը այրի, վառի, որովհետև այդ լեզուն կարա բռնկվի գեհենից, դժոխքից և ձեր ամբողջ մարմինը այրվելու տա։ Ինչպես կարող է մի բերանից, նույն աղբյուրից բխի քաղցր և դառը ջուր, բարի և ոչ բարի վատ խոսքեր։ Ուրեմն մեր կարևոր մի դրույթը սա է, որ Աստծո թագավորությունը մեր մեջ հաստատելու, որպես տնտեսություն ունենալու, հաստատելու համար մենք կարիք ունենք, որպեսի այդ թագավորությունը մեր մեջ հաստատվի, հիմնիվի ու տարածվի։ Օրինակ հիշում եք Հիսուսն ինչ ասում, մարմնի ճերակը աչքն է, ինչ կլինի, եթե քո աչքդ խավար լինի։ Հավատացյալներին նայում ես տխուր, մխուր, ես այնա, ես չունենք, են չունենք, է ասում եմ հարուստներն էլ, ասում են ես չունենք, են չունենք, այդ ինչ բանա, բայց դու Հիսուսն ունես, ըխի չես կարմ ուրախանաս, ուրեմն Քրիստոսի թագավորությունը մեր մեջ մենք ավերել ենք, ջարդ ու փշուր ենք արել, քանդել ենք, ես սիրելիներ,
Esor taksiyo vor galis ei, es taksi şoförün ases vat em zgum, inch anem. Asi kangni es ichnem, du kena ele gra het darku himnarka. Չի ասեց քես տանեմ տուն։ Եկավ տուն, այդ սրտի կապ բաներ, վալերյան կա բան տվեցինք, խմեց, մի քիչ կանգնեց, կանգնեց, ասի բանը, բժիշկ կանչենք էլ, էսի լուրջ բանը, ասեց տեսես քարացել է բանը այդը եւ այլն։ Ես տեսա, որ մենք բոլորս ենք այդ տեսե։ Մի քանի վարկյանի բանը մարդու կյանքը, ժոպեի։ Եվ մենք պիտի կանգնենք աստծո առջև, եւ ինքը մեզ պիտի ասի՝ «Տուր տնտեսությանդ հաշիվը»։ Աստված մեզ լավ վաց, սխալ ճիշտ, ամեն մեկիս մեր չափով մեզ առողջություն է տվել։ Այդ առողջությունը կարող լինի կիսատ, պրատ, հիվանդոտ եւ այլն, բայց այդ առողջության համար հաշիվ է պահանջելու։ Դու աստծո թակավորությունը քո մեջ չկարողացար տարածել։ Աստուծոն մենք ամեն օր հայր մերն ենք ասում, թող քո կամքը լինի, թող քո թակավորությունը գա իմ սրտի մեջ, հաստատվի, տարածվի, ընդարձակվի, եւ այդպես չենք վարվում։ Մեր միտքը ուժասպառ լինում տարբեր ապրումներից, որոնք սուրբ հոգու պատուղը չեն։ Մենք չենք կարողանում կանգնեցնել մեր միտքը, մենք չենք կարողանում Քրիստոսի միտքը ունենալ, էս ինչը։ Ես նրանիցա, որ մեր տնտեսության մեջ ամեն բան Քրիստոսով չի բովանդակվել, որ մենք թերացել ենք աղոթքի կյանքից, մենք չենք կարողանում Քրիստոսը մեր մեջ թակավոր, ընդարձակել, ընդունել, բարձրացնել ու տարածել։ Տերը թող մեզ ողորմություն անի։ Հաջորդը, մեր մարմինը, օրինակ ես այդ մի քիչ կոպիտ խոսքա, ջանդակ ենք ասում, չէ՞, մարմին։ Yani նյութական մարմին, ես իմ մարմինը չի, ես Աստված է ինձ տվել, որտեղ ինքն էլ եկել է որպես Տեր ու Տնօրեն մեջը ապրելու, ես ինչ ուզեմ չեմ կարող անեմ։ Ես վերջերս, որ պահեցողության օրեր էին, ես տեսա, որ պահքա ու ես ավելի շատ եմ ուտում, քան որ պահք չի։ Ինչի՞, ինձ թվում է, ես ինչքան ուզեմ կուտեմ, բայց ես քո մարմինը չի, ախպեր ջան։ Եսի Աստված է քեզ տվել ճիշտ օգտագործելու համար։ Այսօր այդ վարորդին ասում եմ, ծխում ես, հա, ասում եմ, բայց մեր մարմինը նախատեսված չի ծխելու համար, մեր թոքերը դրա համար նախատեսված չեն, մեր թոքերը նախատեսված չեն, որ օղի խմեն, մեր սիրտը, օրգանները նենց է, որ կարանք մի քիչ գինի խմենք, բայց օղին ընդհանրապես թույնը։ Այն օրը մի հատ մարդ տեսա, որ մարդկանց հավաքելա, եկեք այս լվացքի, ի՞նչ է, հեղուկ էլի, լվացքի հեղուկ եմ խմում, խմելա մի քանի րոպե, ես մեռե, սաղ տեսան, ծափ տվին, հետո դու էլ մեռար, քու օրգանիզմը դրա համար էր։ Մենք սխալ ապրում ենք, մենք սխալ ընթանում ենք, մենք աղոտք ենք անում Աստծո, խոսում, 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 խնդրում, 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 մի ժոպե ժամանակ, 5 րոպե ժամանակ չենք տալիս, լսենք, բա Աստված մեզ ինչ է ասում, ինչ պատգամ է մեզ ուղարկում, ինչ է խոսում ինքը մեր սրտերի մեջ։ Սա շատ կարևոր բան է, սիրելի եղբայրներ եւ քույրեր, այսօր մեզնից բոլորը ավետարան ունեն, աստվածաշունչ ունեն, մենք կարող ենք անարգել կարդանք Աստծո խոսքը։ Ես նոր էի դարձել եկել, այն ժողով արեցին, մի հատ գրպանի ավետարան էին վերել Ֆրանսիայից, ես քարոզիչը հանեց, ասեց, ձեր մեջից այս ավետարանը պետք է տանք ջեմային։ Ուրեմն այդ ավետարանը ասենց որ տանում են, սա ասենց այդ ավետարանին եք նայում, չենք տեսել այդպես ավետարան, փոքր սիրուն, հիմա տենց չի, հիմա ինչ չափի, ձևի, պլպլան, ամպլպլ, ինչ ուզես կա, գեղեցիկ կազմով, շքեղ կազմով եւ այլն, բայց այսօր կա այդ մարդը, որ ավետարանը կարդում է, շատ լուրջ հարց է, կարդա եւ այդ պատգամը որպես Աստծու իրան սրտի մեջ խոսող պատգամ առնի եւ դրա համապատասխան իր կյանքը շտկի։
Տերը թող մեզ ողորմություն անի։ Եվ Աստված այդ իր առատ տված բաների համար մեզնից պահանջելու է, ասելու է՝ «Տուր տնտեսությանդ հաշիվը»։ Տուր, հաշիվ տուր։ Հա, մարդիկ ժամանակին ավետարան չունեին, լսում էին ուշադիր, հիշում էին, իրար էին պատմում, «Այսօր բոլորը տունեք, մի քանի տեսակ, ես մի 20-30 տեսակ ունեմ, անգլերեն, ֆրանսերեն, հունարեն, թո չգիտեմ էլ ինչ լեզուներով»։ Ինչ, ես հաշիվը պդի տամ Աստծուն, տուր տնտեսությանդ հաշիվը։ Հաջորդը, մեր տնտեսության մեջ մտնում է նաև մեր ընտանիքը։ Շատ կարևոր է ընտանիքը։ Տնտեսական հաշվարկների մեջ, երբ որ մենք պիտի տանք մեր տնտեսության հաշիվը, կարևոր է մեր ընտանիքի բոլոր անդամների, մեր բոլոր հարազատների հետ պարզ ու շիտակ լինելը։ Ինչ ես արել, վատ բան ես արել, մի ամաչի գնա, ներողություն խնդրի, վաղը փակվելու է ներողություն խնդրելու ժամը, պահը, այդ առիթը էլ քեզ չի լինելու։ Սա մեկ։ Երկրորդ, մենք ընտանիքում ոմանք ունեն, երեխեք ոմանք չունեն, փոքրեր կան, այս փոքրերին սխալ ենք դաստիարակում, ծուռ ենք դաստիարակում, մտածում ենք, ես փոքր ժամանակ ծամոն չեմ տեսե, հիմա մի քանի տեսակ ծամոն եմ առնում, այս երեխեն ծամոնամոլ է դառնում։ Ավելի վատ բան ասեմ, մեզնից մեծ մասը փոքր ժամանակ կիսասոված են մնացել, հիմա լիքը ուտելու բան կա, ուտում, ուտում ենք ու չենք կարող կշտանանք։ Եվ այս բանը փոխանցվում է մեր երեխեքին, սրանք էլ են սկսում ուտել և այլն։ Հարցի էությունն ի՞նչ է, մենք երեխաների դաստիարակության հարցով սխալներ ենք թույլ տվել, լավ կլինի սրանց համար մեղագանք, բայց հետագային ընթացքում, երբ որ մեծանում են, մենք իրանց հանդեպ սխալներ ենք անում, պետք է ներողություն խնդրենք, ի՞նչ կապ չունի քանի տարեկանա։ Էլ չեմ ասում ընտանիքի մեծահասակ անդամների հանդեպ, շատ սխալներ ենք անում։ Գիտեք, բոլորի համարյաստ է ասել է, «Մամա ունես, հա, ձերքը պաչել ես, չէ, երբ պդի պաչես»։ Մտացում եմ եկող տարի բան, բայց մոմատ եկող տարի կապրի, հա, թե մեր ես վարորդի նման սրտից կմահանա։ Մենք ի՞նչ գիտենք, մենք երախտագիտություն հայտնել չգիտենք մեր ծնողներին։ Օրինակ, երբ որ ես ամուսնացա, մտածում էի, որ այրուկին մի մարմին, ես կինը ինչքան ջեմայի մաման, նա այդքան էլ իմ մաման, նա կրանում ձերը պաչում էի, ամաչը մեր, կարմրը մեր, զոքանչը, բայց ես երախտագիտությունս էի հայտնում տենց իրան։ Սա շատ կարևոր բան է, ես նույնը աներոջս, ես նույնը ծնողներիս, մենք ուրիշ ձևի մի ավետարան ենք ապրում, որը աշխարհում չի գրած, մենք ենք գրել, մենք ենք հնարել, մենք ենք ստեղծագործել։ Ես ես մեծ պահքի մասին մի առաջարկություն ունեմ բոլորիս, եկեք մտածենք, ում դեմ ենք ինչ սխալ գործել, անկեղծ մեղականք, եթե մեղա չենք եկել։ Մարդ ենք էլ է, նույնիսկ փոքր դեպքեր է եղել, որ ես այդ խոգման կամ մտածման ժամանակ հիշել եմ փոքր ժամանակվա գործածս հանցանքները։ Օրինակ, մի հատ մեղք ես չեմ կարող մոռանալ, ես Հայ Էլեկտրոյում ինչ-որ դեպք էր եղել, միլիցեքը արձանագրություն էին կազմել, մեզ էլ երեխա ենք, մենք ասիմ ստորագրեք, ես ստորագրել չգիտեինք, ձեր անազգանունը գրեք, և ես չկարդացի էլ ինչ ագրել, հետո դուրս եկա, որ այդ մարդուն մեր պատճառով մեղադրում են, բան են անում, այսինքն, տեսեք մեղքը, ես վկայություն եմ տվել, չգիտեմ էլ ինչ վկայություն, ի՞նչ կլինի, որ անկեղծ մեղագամ, բան էլ չլինի, մեղա Աստծո, դուք էլ ներեք, թող Աստված էլ ների, նամանավանդ քրիստոնյաները նոր գործած մեղքերը մի պահեք։ Օրինակ, ես չեմ ամաչում, փոքրերից ներողություն եմ խնդրում, ի՞նչ մի ամաչեք,
Esor mer erekhekə, mer cahilutyunə voch shnorakalutyun haytnel gili, voch el nerohutyun khntrel. Ova megavor, menk enk megavor. Menk gnank italatsinerin, hungaratsinerin, ruminatsinerin asenk, es khichek mer erekhekin shnorakalutyun haytnel sovorek, ha? Um gnank asenk, asa. Es banə mer mech sharnakvuma. Դուք հավատում եք, որ եթե մարդը մարդուն չի կարող շնորհակալություն հայտնել, Աստծո ես տված մեծ բարիքների, օրհնությունների համար կարող է շնորհակալություն հայտնել։ Հետո մենք պիտի հասկանանք, մենք շրջապատված ենք մարդկանցով, ովքեր կարող են մեզ սխալ եւ անպետք խորհուրդներ տալ։ Մենք ինչի չենք փնտրում Աստծո կամքը։ Մեր քույրերից մեկը շատ նեղ ունքեր ուներ։ Այդ ժամանակ էլ այդ փոքր բարակունքերն էր մոդա։ Այս սախ սրան յանի զարգացած են, խելացի են, այսի գյուղացիա կպան, թե որ ունքերը փիտրկես, շատ կաճի, այդ փիտեց ոչ մի հատ չաճեց, մարդը մնաց առանց ունքերի։ Մենք գիտական հայտնագործություններ ենք անում, որպես բժիշկներ խորհուրդ ենք տալի, որ մարդուն կարող ենք կործանել։ Սա շատ կարևոր բան է։ Հաջորդը, մենք ապրում ենք հասարակության մեջ։ Այս հասարակության մեջ մենք աշխատում ենք մեծ մասը, մի մասը գիտենք քրիստոնյա ենք, մի մասը չգիտենք որ քրիստոնյա ենք, բայց էության մեջ մենք պիտի այս հասարակության մեջ աղ ու լույս դառնանք։ Ես ոնց կարամ այս հասարակության մեջ աղ եւ լույս լինեմ, որ իմ սրտի մեջ եղող Հիսուսը ես չեմ թողում մեծանալ։ Ես նրան չեմ մեծարում, ես ժամանակ չունեմ նրա հետ, ես գիտեք ինձ զբաղված մարդ եմ, այսօր մարդիկ մեզ տենց են, չի ասում, ժամանակ չունեմ աղոտ քանելու, պահ, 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 հլը ավետանին նայեք, Աստված մեզ 24 ժամ ժամանակ է տալի, որի 2.5 ժամը օրվա մեջ մենք պիտի աղոտ քանենք, այմար չես անեմ, հա, ոչինչ, Կես ժամ արա, էդ էլ ժամանակ չունեմ, 15 րոպե արա, էդ էլ չունեմ, բայց ի՞նչ ունես։ Սա կարևոր բաներ են, որ մենք պիտի փոխվենք, մենք պիտի վերափոխվենք։ Վաղը բոլորիս ականջների մեջ հնչելու է այս հարցը։ Տուր տնտեսության այդ հաշիվը։ Ես երբ որ աղբը տանում եմ, Մի հետաքրքիր չէ, իմ ապաշխարության վկայությունը չգիտեք էլի, ուրեմն ես հենց հիվանդ եմ, հիվանդ տղա եմ եղել, այս ձեռներս, որ կպներ այս ամբյունի, պիտի գնայի օճառով լվացվեի, նոր ապրեի, որ մաքուր է ձեռներս, մարդկանց էլ տան իրերին էլ չպտի կպներ, հենց հիվանդ եմ եղել, հետո որ ապաշխարեցի, ես գտնում էի, որ տուալետը, երբ որ ձեռով այդ աղբը կեղտը մաքրեմ, էդ էլ է ինձ քիչ, Ես անարժան մեկն եմ։ Ու երբ որ աղբը տանում եմ ճանապարհին, չգիտեմ, հատուկ են անում, մեր դռան դեմը շատ են պապիրոս գցում, երևի գիտեն չծխում ենք։ Ուրեմն այդ պապիրոսի տուփերը, չոփերը հատուկ ցուցադրաբար վերցնում դնում եմ աղբը։ Ասում եմ թող տենան, ամաչեն, թող էլ այս փողոցում քցելու գործը դադարեն։ Սա ես մտածում եմ իմ փոքր լումանը։ Հայաստանի Երևանի փողոցները մաքրելու։ Կարող է սխալ եմ, բայց Աստված ինձ ասում է լավ ես անում։ Հենց վերցնում եմ սրտիս մեջ ուրախանում եմ այդ արարքիս համար։ Ուրեմն ես մի քանի խնդրանք ունեմ այս պահքի վերաբերյալ։ Եթե որևէ մեկը եկեղեցի մտնելուց խոսում է, Քրիստոսի անունով խնդրում եմ, հավատում եք, որ ընդ է Քրիստոսը կա։ Ուրիշին ինչ ես խոսում, ինչ, ինչի մասին, լուր մնա, սուս մնա, տես թե Աստված քեզի չի ասում։ Հեսա գալիս է այդ վերջին ընթրիքը, մենք մանրամասը կխոսենք դրա մասին, բայց այդ պատգամը ուզում եմ հիմիկվանից հիշեք։ Հիսուսը նստած էր սեղանին, հացը կտրեց, ասեց գերեք, սա իմ մարմինը, գինին վերցրեց, օրհնեց, ասեց սա իմ մարմինը, այսօր նույնը նա եկեղեցում, Հիսուսն անդեմ խորանում, քահանայի միջոցով, ինքը մեզ բաժանում է հացն ու գինին, ասում է գերեք, եվ մենք ուտելուց հետո
կյանքով պիտի ցույց տանք, որ Աստված այլևս մեր մեջ չնա։ Եվ այդ Աստծո մեր մեջ ներկայությունը սա է, որ տնտեսության մեջ, իմ անձի տնտեսության մեջ ամեն բան բովանդակվի Քրիստոսով։ Ընտանիքի մեջ էլ մենք սխալներ ենք թույլ տվել, ինչ կլինի, ներողություն խնդրենք։ Մենք երեխաներին զբաղվելու ժամանակ չենք տվել, մենք չենք կարողացել նրանք ավետարանով ուղղորդել, այս երեխեքը ավելի շատ փողոցի կամ դպրոցի ախմախություններով են դաստիարակվել, քան ավետարանի սքանչելի պատգամներով։ Հեչ ամոթ չի դրա համար ներողություն խնդրելը, նորոգվելը եւ մեր անձնական օրինակով երեխաներին օրինակ ծառայելը։ Հաջորդը ես մի բան եմ ուզում ասեմ որպես տնտեսության օրինակ։ Երբեք ձեր սիրտը փողի հետ մի կապեք։ Մարդիկ մտածում են, որ ես 10 միլիոն ունենամ, ահագին երջանիկ կլնեմ։ Ես անկեղծ սրտով ասում եմ, ոչ մի երջանկություն չկա փող ունենալու մեջ։ Հավատացնում եմ ձեզ, համաչում եմ, բայց ասեմ, այդ երջանկության աղբյուր չի։ Պատկերացրու բերելա մեկը սենց արկղ, մեծ արկղ, 10 միլիոն դոլար տվելա քեզ։ Հիմա հարցն եմ քեզ, ի՞նչ ես անելու։ Առաջինը պետք է պահես, որ մտածես ինչ անես, որտեղ ես պահելու։ Տեղ չկա։ Հենց տանես բանկ բռնելու են, ես որտեղից։ Ուրա ես աշխատածդ, ես փողի հարկերը, որ դու մուծել ես պետությանը։ Ուրա։ Դու սկսելու ես անհանգստանալ։ Ի՞նչ ես անելու։ Մեր բարեկամներից մեկը ասեց, մի հատ հսկա գործարան կառնեմ, ես ինչին կտամ։ Ասի, թո Աստված, այդ ինչին է փողը, դա գնա այդ գործարանը առնի, դու խես նրա փոխարեն առնում։ Մենք չգիտենք ինչ անենք, բայց փոքրիկ մեր խնայողությունների մեջ, ոնց որ այդ կինը երկու լուման առել էր, եկել էր եկեղեցի և գանձանակը գցեց, Հիսուսն ասեց, այս մարդը գանձանակը լցրեց։ Ես շատ եմ ուզում, որպեսզի մեր ամեն քայլը Աստծո ողորմությունով և շնորով լինի, որպեսզի մեր ապրած կյանքը Աստծո տնտեսությունը բավարարող մի կյանք լինի։ Այս բանը ուզում եմ ավարտեմ մի ուրիշ տարօրինակ խոսքով։ Չէ՞ որ ես մենակ նյութական մարմին չունեմ, ես միտք ունեմ, զգացմունքներ ունեմ, ես տարբեր տեսակի գաղափարներ ունեմ։ Ինչ կլինի, որ երբ որ տակնու վրա ես ընում, ծունկի գաս Աստծո առաջ եւ ասես, Տեր Աստված, քո թագավորությունը իմ մեջ խախտվելա, վերականգնի, օրհնի ինձ, թող ես տակնու վրա լինող մտքերը իմ մեջից դուրս գան, նետիր նրանք, գետնի ընդերքը, Տերը թող ողորմի։ Հաջորդը, երբ որ սիրտդ ալիքոծա, սիրտը էլի ալիքոծա, տարբեր մտքեր ես լսում, քեզ տհաճ գաղափարներ ես լսում, քեզ հակառակ մարդկային գործունեություն ես տեսնում, սիրտդ ալիքոծվում է։ Աստված քո մեջը, Աստված, որ հրամայեց ծովը լլկվեց, հիշում եք, հա, հողմը դաթարեց, քամին դաթարեց, ծովի փոթորիկը վերացավ, այս քո բուջուր սիրտի ի՞նչ է, որ չկարնահար հանգստացնի։ Աստված ուզում է, որ ժամանակ չկորցնենք, ծունկի գանք, ասենք, Տեր Աստված, ես ի՞նչ է հետս կատարվում, ես անհանգիստ եմ, մտքերը ինձ քայքայում են, օրհնի, ողորմի, սսկացրու ես ամեն բաները, թող քո թագավորությունը սրտիս մեջ, մտքիս մեջ, կյանքիս մեջ հաստատվի։ Հաջորդը մի կարևոր դեպք ես, վերջերս ես աղոթքի մասին ինչքան գիրք ունենք, կարդում եմ, ասում եմ, պահքա կարդամ, շատ ինձ օգտակար էին։ Եվ ես ինչ տեսա, գիտեք, օրինակ աղոթքի ժամանակ մենք երբեմն ճիշտ ենք անում, որ Աստվածաշնչից կարդում ենք, չէ՞, լավ ենք անում, բայց ընդե ի՞նչ է գրած, մենք ուշադրություն չենք դարձնում, մեր ամբողջ միտքը, կիզակետը,
Պիտի կենտրոնանա այդ խոսքի վրա, ես Աստվածը ասում, Աստծո խոսքն է։ Եվ այս խոսքը ինչ եղավ։ Ուրեմն սկզբում Աստված երկինքն ու երկիրը սկսեց, ստեղծեց։ Հետո Աստված ասաց, Աստված խոսեց։ Այդ նույն խոսքն ավ է տանի մեջ։ Աստված խոսեց եւ ասաց՝ «Թող լույս լինի»։ Լույս եղավ, հիշում եք։ Աստված խոսեց ու ամբողջ տիեզերքը ստեղծեց։ Այսօր այդ նույն խոսքն է։ Այդ խոսքը ի վիճակի է մեր սիրտը փոխելու, մեր կյանքը փոխելու, ոչ թե մեր մտքի մեջ այդ խոսքը մնա, ապա մեր սրտի մեջ կենսարար, կենարար ազդեցություն թողի ներգործի։ Շատ մարդիկ կան մեր շրջապատում, որոնք մեր դեմ մեղքեր են գործել։ Ես շնորհալին հավատով խոստովանի մեջ մի հետաքրքիր բան ասում։ Տեր Աստված, սրանց մեղքերը ների, իմ դեմ գործած հանցանքները ների, որ չլինի թե իմ պատճառով դժոխք գնան։ Այմար թող գնան ուր ուզում են, մենակ իմ պատճառով չլինի։ Շատ լուրջ հարց է մեր դեմ բաներ գործողները, հնարողները, սրանք հարցը շատ կարևոր է։ Շատ կարևոր է նաև բամբասանքի հարցը։ Բան ունես, գնա ասա, ում ուզում ես, գնա ասա։ Մի օր եղբայրները հավաքվել էին, ինձ կանչեցին, ասին, «Համլետ եղբայր, քո սերը պակասա»։ Հա, ասի եղբայրներ, շատ պակասա։ Ես աստվածային սիրով լցվելու կարիք ունեմ։ Այս տղեկից մեկը երևի անկեղծ էր, էլի։ Ասեց, «Իրավունք չունես», այդպես ասես։ Մենք որոշել ենք, որ դու պետք է ասես, ոչ, իմ սերը լիքն է։ Այնքան շատ է մեջիցս թափումա, չգիտեմ ուր է գնում։ Ասի, ձեր որոշումն էլ ձեր գլուխը կպնի։ Մենք բաներ ենք խոսում, որ չենք մտածում, մեզ պատրաստում ենք Դատաստանի համար։ Այմար թո Աստված դրանց մեղքերը ների, իմ պատճառով դժոխք չգնան։ Այս բանը պատմելու համար ուզում եմ մի պատմությունով ավարտեմ, հերս շատ էր սիրում այս պատմությունը։ Մի հատ մարդ ճանապարհով գնում, մեկը ձիով գալիս է, սրա գլխակը վերցնում, խփում է գետին ցեխի մեջ։ Էսի ասում, Աստծոց պատիժը կտնես, էսի թողում գնում է։ Մի քիչ հեռանում այս ձին պայթում, այս մարդն ընկնում, այ մարդ ասում է, «Էս ինչ աչք ունես, դու բան արեցի»։ Ինքը չի ասում, ես եմ արել այդ այլանդակությունը։ Խալխի գլխակը վեկան է, գցե ցեխը։ Ասում է, «Էս ինչ աչք ունես, ձիս պայթեց, էս արեց, էն արեց»։ Չէ, ասում է, «Էդի իմ աչքը չի, էդի երևի շուտ ժամանակ եսի ինչեր ես արել, էդի նրանց աչքերն է քեզ խփել պատիժը»։ Հիմա մենք այդ մարդը մի բան, որ քեզ արել է, ուրիշներին էլ է արել։ Թող նրանց բանով գնա, քո պատճառով թող գեհեն չգնա։ Ներենք մարդկանց մեղքերը, երկնային հայրն էլ կների մեր մեղքերը։ Սա շատ լուրջ ավետարան է։ Այս ավետարանը կոչվում է սրտի ավետարան։ Մենք ուզում ենք այս տնտեսությունը, որ Աստված մեզ ա տվել, մեր հասարակարգը, մեր երկիրը, մեր ընտանիքը, մեր անձը, այստեղ ամեն բան Քրիստոսով բովանդակվի, և մենք կարողանանք ճակատներս բաց կանգնենք Աստծո առջև և չամաչենք, որ Աստված չասի, «Անպետք ծառա, էս ինչ լավ բաներ էիր խոսում, բախի չէիր ուզում անես, էս ինչ լավ բաներ էիր լսում, ինչի Աստծուց զորություն չխնդրեցիր, այդ բաները կիրառես, էս ինչ լավ բաներ գիտեիր, բա դրանք ում համար էին, որ դու չէիր կիրառում»։ Տերը թող մեզ ողորմություն ու շնորհք երկարի այս հարցերով Աստծուն փառաբանելու։ Ամեն։